Բարև ձեզ, լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքն է սկսում քաղաքական գործակից հաղորդումը, տաղավարում աշխատում է Հեղինե Ասրյանը։ Տավուշի բախման, սահմանային իրադարձությունների աշխարհաքաղաքական հետևանքների մասին ենք խոսելու, հատկապես դիտարկելու ենք Թուրքիայի ակտիվ դիրքորոշումը այս առումով։ Իմ զրուցակիցներն են քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը եւ թուրքագետ Միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի ասոցիացված փորձագետ Հայկ Գաբրելյանը։ Բարև ձեզ, պարոնայք։ Բարև ձեզ։ Պարոն Գրիգորյանը, այս տաղավարում մենք այս հարցերի ենք քննարկել, թե ինչու Ադրբեջանը գնաց այս քայլին եւ տարբեր վարկածներ կան, որ պատճառներից մեկը սեփական տնտեսական խնդիրները, կոծկելներ, մյուսը մեր միասնականությունը եւ մարտունակությունը շոշափելը, ձեր տպավորությունն ինչպիսին է։ Համեցեք։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Տերմինոլոգիան ես խնդրում եմ շատ կարեւոր է։ Ադրբեջանցիք հարձակվեցին Հայաստանի սահմաններին։ Հարձակվեցին, հուժկու հակառված ստացան, հետո պատժվեցին, հետո հանգստացան։ Գիտեք, միջև մենք սկսենք, ասենք, խելոք մտքեր ասել, հետագրքիր վերլուծություն, պետք է ասեմ, որ մեր ժողովուրդը պետք է միանգամ էլ տեսնի ու համոզվի, որ եթե դու ինքդ քո քայլերը անում ես, ոչ ոքի հետ չես համաձայնեցնում, քո սահմանի վրա հարձակվեցին, Նիկոլ Փաշինյանը հրաման տվեց թշնամուն հետ մղել, բանակին հրաման տրվեց, բանակը հստակ իր ֆունկցիան կատարեց, ցույց տվեց, որ սուվերեն պետություն է, ոչ ոքուց կախված չի, թշնամուն շպրտեց դուրս, այս 3-4 օրվա մեջ մեր երկրի հեղինակությունը բարձրացավ։ Դա շատ կարևոր է։ Առաջինը մեր ժողովուրդը ցույց տվեց, որ իրոք հզոր ժողովուրդ է, բանակը ցույց տվեց, որ դինամիկ, հստակ բանակ է, քաղաքական ղեկավարությունը ցույց տվեց, որ ինքնուրույն են։ Դա շատ կարևոր է ֆիքսել։ Եվ նաև ցույց տվեցինք, որ միասնական ենք։ Նաև ցույց տվեցինք, որ միասնական ենք։ Ու նայեք, ոչ ոքուց կախվածության մեջ չէինք, բայց զուգահեռ ի պատիվ Նիկոլ Փաշինյանին, զուգահեռ ինքը սկսեց կապնվել Ռուսաստանի հետ, Ամերիկայի հետ, Եվրոմիության հետ, արտգործնախարարը, բոլոր արտգործնախարարի հետ գրեթե շագարկված պետությունների խոսեց, բայց մեր քայլերը մենք էինք անում ու այդ մենք պետք է ֆիքսենք, որ մեր ժողովուրդը մի հատ էլ դուխը ուժեղանա, քանի որ 2016 թվին, հիշում եք, երբ որ պարզ չէր, հզոր բանակ ունենք, հզոր ժողովուրդ ունենք, դուխով, պայքարող, կյանք տվող հայրենիքի համար, բայց չգիտես ինչու ոչ հրաման տվեցին հակառված տալ, հետո սկսեցին լուրեր դեդ կամ ուժեղ չեն, թույլ են եւ այլ։ Այսօրվա իշխանությունները մեզ բոլորիս համար ապացուցեցին, որ եւ իրանք հզոր են, եւ ժողովուրդը հզոր է, եւ բանակն է։ Այդ դա պետք է ֆիքսենք։ Շատ լավ, շնորհակալություն։ Լայնամասշտաբ պատերազմի հավանականությունն է հիմա քննարկվում։ Ես տարբեր փորձագիտական կարծիքներ եմ կարդում, որ եթե լիներ այդպիսի նպատակ, ապա ի սկզբանե այդպես սկսվեր եւ նաեւ Ադրբեջանը սա քաղաքական որոշում է եւ Ադրբեջանը ինքնուրույն այդ որոշմանը չեր գա, որովհետեւ այսպես կարևոր ֆիգուրներ կան այստեղ։ Ես կխնդրեմ ձեր տեսակետը, հետո մենք նաեւ Թուրքիայի մասով կանդրադառնանք։ Շնորհակալություն, ես լայնամասշտաբ պատերազմի հնարավորություն չեմ տեսնում այս պահին տարածաշրջանում, ըստ էության դա ձեռնտու չէ կողմերից ոչ մեկին, այդ թվում նաև նույն Թուրքիային, ով շահագրգռված է իր հայտնի ենթակառուցվածքների պահպանմամբ չվնասմամբ, իսկ Ադրբեջանը մենք այո համաձայն եմ, որ ինքնագլուխ լայնամասշտաբ պատերազմ իհարկե նա ի վիճակի չէ սկսել, պետք է տարածաշրջանում կան հայտնի գործոններ, ուժեր, որոնց հետ պետք է նախնական համաձայնության գալ այդ հարցում։ Ձեր տեսակետը։ Եթե հարձակվեն ոչ ոքի հետ պետք չի համաձայնության գալ, պետք է հակառված տալ, բայց ես համաձայն եմ ավելի լայն կոնտեքստով, ռեգիոնալ կոնտեքստով պահպանելու համար ռեգիոնալ անվտանգությունը, այո, բանակցությունների միջոցով, խորհրդակցությունների միջոցով դա ապահովել, բայց նորից կրկնում եմ, դա շատ կարևոր է, եթե մենք ընդլայնում ենք ֆորմատը, որի մեջ կմտնի Ռուսաստանը, Եվրոմիությունը, Միացյալ Նահանգները, Թուրքիան, Իրանը, այո, պարզ է այդ խոշոր խաղացողների հետ պետք է եւ իրանց կարծիքը հարգես, եւ բանակցես, եւ ընդհանուր խաղաղության գաս, բայց
ցանկացած երկիր, որը կփորձի մեր սահմանին հարվածել կամ նեղացնել Արցախը, պետք է հուժկու հակարված տաս ու ոչ ոքի հետ չխոսես։ Հուժկու հակարված, հետո նստում ես խոսում ես։ Նայեք, ուժերի հետ միշտ հաշվի են նստում։ Միշտ։ Հիմա այս անգամ մերոնք հուժկու հակարված տվեցին, հուժկու։ Երկար Ադրբեջանը խելքի չգա, երկար ժամանակ։ Տեսեք ոնց են հարգում, բայց ես մի բան պետք է ասեմ, որ առաջի անգամ ասում եմ այս 4 տարվա մեջ են անցած պատերազմից հետո։ Դու գիտեք, որ ես տարբեր ֆորմատներով աշխարհով մեկ հրավիրվում են հարյուրավոր անգամ տարբեր երկրներ, տարբեր կոնֆերանսներ, նաև այդ թվում կառավարությունների կողմից ու 2016 թվականի պատերազմից հետո իրոք շատ նսեմացված վիճակում էր Հայաստանը, բացատրեմ ինչ առումով։ Բոլորը մեզ ասում են, այ եթե Ռուսաստանը չլիներ, Ադրբեջանի զորքերը կհասնեին Երևան։ Սիրտս, ասենք առուն էր գալիս, ոնց ապացուցես, որ նախկինները հանցավոր էին ու հրաման չտվեցին հակահարված տալու, միջդեռ մեր բանակը ուժեղ էր։ Այդ ես եմ ասում իմ պրակտիկայով, ոչ թե մի դեպք, ասենք դուք ասում եք, լավ, մեկը ասեց, մյուսը, դիվանագետները տարբեր երկրների, հայտնի փորձագետները աշխարհով մեկ, հայտնի պատգամավորները տարբեր երկրների, տարբեր կոնֆերանսներում, եթե դա վերաբերում է Ղարաբաղի հարցը, իրանք ասում են դե պարզա Ռուսաստանը ձեր կողմա ձեզ փրկեց։ Ոնց բացատրեց հակառակներ Ռուսաստանը նախկիններին ասեց չշարժվեք։ Նախկիններն էլ քանի որ կեղտի մեջ էին թաղված, պարզա չեն կարող ծպտուն անել։ Տեսեք, հիմա մաքուր իշխանություն հրաման տվեց, պատժեց մեր զորքը ու բոլորը ասում են, հա, մենք գիտենք, հիմա գիտեք ինչ են ասում, հակառակը։ Չէ, մենք միշտ գիտեինք, որ այս 3-4 օրվա մեջ ես մի 20 հատ ինտերվյու տվեցի տարբեր երկրների, նաև այդտեղ Ռուսաստանին, Միացյալ Նահանգներին, Ֆրանսիային, Վրաստանին եւ այլն չեմ շարունակի։ Հակառակներ, չէ, մենք գիտենք, որ ձեր բանակը ուժեղ է, բայց այդ կամ ուժեղ, որ ասենք նույն պահին պատժեցին, նույն պահին տեղը դրեցին այս ագրեսոր երկրին։ Այս նյուանսները շատ կարևոր է ու կարևոր է ասել հասարակությանը, որ հասարակությունը, այո, զգա, որ ուժեղ է, եւ երկիրը, եւ բանակը, եւ իշխանությունը։ Պարոն Գրիգորյան, շնորհակալություն, բայց նաև մեր այս ուժը մեր միասնականության մեջ է։ Հղում արեցիք, որ նախկինում գուցե, բայց այս պահին մենք ցույց տվեցինք, որ անկախ քաղաքական հայացքներից, անկախ ամեն ինչից մենք միասնական ենք։ Եվ դա կարևոր շեշտ։ Միանշանակ միասնական են, բայց միշտ ամեն մի երկրում կա մի խումբ, փոքր խումբ, այդ կոչվում է 5-րդ շահություն, որը օրինակ հիմա տարածում է լուրեր, որ իբր այնտեղ պայմանավորվածություններ ինչ որ կային, իբր այդ ոչ թե հաջողությունն է իշխանության, իրենց ներքին քաղաքական հարցերն են լուծում, չեն հասկանում, որ դուք ճիշտ եք ասում, համախմբվեց ժողովուրդը, իրենց համար տեղ չկա, էլի, տեղ չկա։ Պարոն Գաբրիելյան, ինչու Թուրքիան այսքան արագ, այսքան բուռն արձագանքեց, չնայած արձագանք միշտ լինում էր, բայց կարծես թե այս անգամ աննախադեպ էր արձագանքը։ Իսկապես կարելի ասել վերջին տարիների համար աննախադեպ էր, անգամ ապրիլյան թեժացման կամ չգիտեմ պատերազմի ժամանակ, նաև դրանից առաջ, երբ որ մենք Նախիջևանում բարելավում ենք մեր դիրքերը 2014 թվականին, ես չեմ կարծում, թե Թուրքիայի այսքան ձեր նշած բուռն, արագ, ինտենսիվ, բազմաշերտ, անգամ սպառնալիքներով լեցուն հայտարարությունները կապված են զուտ նրա հետ, որ մենք ենթադրենք ռազմաճակատում գրավել ենք 1 կամ 2 դիրք, ինձ համար դա էական չէր, եթե անգամ Ադրբեջանը կորցներ 10 դիրք, ենթադրենք։ Ուրեմն ինչու է Թուրքիան այսպես արձագանքում, այստեղ մի քանի պատճառ կա, առաջինը այն է, որ վերջին տարիներին Ադրբեջանի կարևորությունը Թուրքիայի համար հսկայական աճել է ամենատարբեր պատճառներով, այդ թվում նաև գազի։ Ադրբեջանը նախորդ տարի դարձել է Թուրքիայի երկրորդ խոշոր գազամատակարարը, այս տարի արդեն գերազանցել է նաև Ռուսաստանին, առաջին հորիզոնականն է զբաղեցրել։ Եվ փաստորեն Թուրքիան նաև որոշակի վտանգ է զգում կամ մտավախություններ ունի այդ Բաքու-Թբիլիսի Էրզրում գազատարի հետ կապված, որը անցնում են այդ բախումների գոտով, եւ այդ գազատարի կարևորությունը կարելի ասել եռակի աճել է վերջին շրջան, որովհետեւ Ադրբեջանը ընդլայնել է 3 անգամ ավելի ընդլայնել է նրա հնարավորությունները, նրա թողունակությունը, որպեսզի Թուրքիային կարողանա մատակարարի համապատասխան քանակի գազ եւ նաեւ Եվրոպային չմոռանանք, որ հոկտեմբերից մեկնարկվելու է ադրբեջանական գազի մատակարարումները Եվրոպային Թուրքիայի տարածքով, առաջին անգամ ադրբեջանական գազը հասնելու է Եվրոպա եւ
Կան նաև մի շարք այլ պատճառներ, օրինակ չմոռանանք, որ Ադրբեջանն եւ Թուրքիան ունեն ռազմական փոխօգնության պայմանագիր եւ Թուրքիան նաև այս պարագայում օգոստոսի 16-ին եւ Թուրքիան տեսնում է, որ ի տարբերություն ապրիլյան թեժացման այս անգամ արդեն Ադրբեջանը ոչ թե տարածքները գրավում, այլ տարածքները կորցնում եւ նրա բուրըն արձագանքը ավելի սուր արձագանքը կապված է նաև սրա հետ։ Հետո կա նաև այն, որ այս հակամարտությունը տեղի ունեցավ ադրբեջանական կողմի հարձակումը, տեղի ունեցավ Ռուսաստան-Թուրքիա գազային սուր կոնֆլիկտի պայմաններում, երբ որ Ռուսաստանը, ինչպես նշեցի, շեշտակի տեմպերով պարզապես կորցնում է գազային դիրքերը Թուրքիայում, կարելի ասել գազային կարևոր լծակը կորցնում է Թուրքիայում, եւ նա նաև որոշակի դավաճանված է իրեն զգում Թուրքիայի պահվածքից ըստիս, որովհետեւ նույն հայտնի ինքնաթիռային միջադեպից հետո 2015 թվականի նոյեմբերի 24-ի միջադեպից հետո օրինակ Թուրքիայում շատ էին վախենում, որ Ռուսաստանը կդադարեցնի գազի մատակարարումը, իսկ նա մոտ 55% ապահովում Թուրքիայի գազային կարիքների եւ այն ժամանակ Ռուսաստանը չվարվեց նման կերպ։ Մինչդեռ հիմա որ Ռուսաստանը ինքն է հայտնվել ծանր դրության մեջ, գիտենք նրա գազային եկամուտները նվազել են 52%-ով, նավթայինը 1/3-ով։ Հիմա Թուրքիան փաստորեն տեսեք շեշտը դնում է ադրբեջանական գազի վրա։ Նախորդ տարի 40%-ով նվազեցրել է ռուսական գազի ներկրումը եւ 30%-ով մեծացրել է ադրբեջանական գազի ներկրումը։ Եվ որքան աճի Ադրբեջանի կարևորությունը Թուրքիայի համար, այնքան նա ավելի, այսպես ասենք, զգայուն է լինելու Ադրբեջանի հետ կապված հարցեր եւ ընդհանրապես ես կարծում եմ, որ Թուրքիայի շատ հայտարարություններ պարզապես առաջերտին հասցեագրված են հենց Ռուսաստանին, նույն օրինակ որ Չավուշօղլուն հայտարարում էր, թե իրենց կյանքը կզոհաբերեն հանուն Ադրբեջանի, ինչը դա մեկ դիրքի համար էր, այդպես ասում, կամ մեկ տասնյակ սպանված զինծառայողների համար եւ վերջապես մի կարեւոր հանգամանք էր, որ Թուրքիայի ներկայիս իշխանությունները կարելի ասել քանիցս հեգնել են կամ ծաղրել են անգամ 1990-ականների Թուրքիայի, այսպես ասենք, քեմալական կամ հին Թուրքիայի ղեկավարների նշելով, որ այ իրենք թույլ էին, եթե թույլ չլինեին, թույլ չէին տա Ղարաբաղի ճակերտավոր օկուպացիան Հայաստանի կողմից, մինչդեռ մենք ամենաուժեղ Թուրքիան է, մեր նոր Թուրքիան վերջին 300 տարվա մեջ ամենաուժեղն է եւ փաստորեն նաեւ եկել է որոշ առումով նաեւ այդ խոսքերը գործով ապացուցելու հանգամանքը, երբ որ նա ծաղրում էր հնդերին, որ թույլ են եղել, թույլ են տվել Ադրբեջանի հանդեպ նման քայլեր, հիմա ինքը պետք է ցույց տան հակառակը։ Եվ դրա համար նաև շատ են սպառնում Հայաստանին, ասում են չափն անցել է եւ այլն։ Բացի խոսքերից գործողությունների կգնա Թուրքիան։ Դե ռազմական տեսեք, այնտեղ նաև սպառնալիքներ կա, այնտեղ գտնվող հայերի առումով, նաև այս մասին անդրադառնանք։ Այո, այնտեղ գտնվող հայերը մշտապես խոցել են եղել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից նկատի ունեմ, որոնք ապօրին են աշխատում եւ բնակվում։ Էրդողանը բազմիցս է սպառնացել նրանց, արտաքսել Թուրքիայից, առնվազն 2010 թվականից ես հիշում եմ, որ նման սպառնալիքներ հնչեցնում եմ, բայց չի կատարում նրա համար, որովհետև դա շատ լավ խաղաթուղթ է նրա ձեռքում ցույց տալու իր մեծահոգությունը ճակերտավոր, թե որ ինքը աշկ է փակում այդ մարդկանց խնդիրների վրա, գիտի որ նրանք ապօրին են, մնում կարող է արտաքսել, բայց չի արտաքսում, սակայն այս անգամ դրությունը ըստ իս մի փոքր ավելի լուրջ է եւ նա իսկապես կարող է իր այդ սպառնալիքը իրագործել, իսկ մնացյալը արդեն ռազմատեխնիկական ավելի շատ համագործակցության մեջ է լինելու Թուրքիան փորձի տարբեր հրթիռներ կամ անօդաչու թռչող սարքեր վաճառել Ադրբեջանին, օգտվելով նաև այս առիթից։ Նաև կիսվել իր մարտական փորձով, չէ՞ որ Թուրքիան այդ անօդաչու թռչող սարքերը իր արտադրած քանիսս կիրառել է նույն Սիրիայում, Լիբիայում, նաև Քրդստանի աշխատավորական կուսակցության դեմ, այնպես որ ուժեղացնեն ռազմատեխնիկական համագործակցությունը։ Զինյալների մատակարարմանը, ճիշտ ասած, այս փուլում դեռ իրատեսական չեմ համարում։ Պարոն Գրիգորյան, որպես քաղաքագետ ձեր դիտարկում ինչ է կատարվում հիմա Ադրբեջանում։ Ալիևը մեղադրեց, դիվանագետներին մեղադրեց, Մամեդյարովին, նաև ժողովրդին, որ դուք բողոքում եք, պահանջում եք պատերազմ, բայց երբ անհրաժեշտությունը լինում է, անդամակրվում է ընդամենը 150 հոգի։ Այսինքն սա հուսահատ մարդու, սա ցայտնոտի մեջ գտնված մարդու, այսինքն իրենք անակնկալի եկան, իրենք չէին սպասում եւ նաեւ առաջիկա իրենց անելիքների մասով իրենք փաստորեն դիրքային եւ մարդկային իմիջային կորուստներ ունեցան, ինչ սпасել այս պարագային իրենցից։ Նախ ուզում եմ ասել, չեք հիշում եմ, ինչ վիճակում էր Սերժ Սարգսյանը մինչև 2018 թիվ։ Հիմա Իլհամ Ալիևը նույն վիճակում է։
Իշխանությունը, որը թաղված է կոռուպցիայի մեջ, իշխանությունը, որը թաղված է կներեք, էլի տարբեր խաղերի մեջ եւ միջազգային եւ ներսի կոռուպցիայի մեջ, ոտնահարում է մարդու իրավունքները եւ այլ, այդ ամբողջ փաթեթը խնդիրների հետ կամ ուժեղ է, որ չի կարող Ալիևը թարմ որոշումներ ընդունի, չի կարող ձերբազատվի այդ բերից եւ այլ, շատ հասկանալի է, շատ ծանր վիճակ է առաջինը։ Ես համաձայն որ այդ գործոնը կար Ալիևի այդ պրովոկացիան սադրանքը որ սկսեց մեր դեմ տապշում դրա մեջ կա ներքին գործոնը ինքը իրան պետք է գոնե մի փոքր հաջողության հասնել որ ներսում ասենք ամրապնդվի այդ գործոնը կար բայց նաև այլ գործոններ օրինակ նավթի գինը որ 4 անգամ թե 5 անգամ շուկաներով իջավ դու գիտեք գազի գինը կապված է նավթի գնի հետ ուղղակիորեն ինքը շուկայականով չի ֆիքսվում բայց նավթի գնով գազի գները սկսեցին անկում ապրել մոտավորապես իրանք չհավաքեցին մոտավորապես 70% այն գումարների որոնք պետք է ստանային այս կեստարվա մեզ մոտավորապես 70%-ը։ Պատկերացնում եք դա սոցիալական ինչ լարվածություն է, բայց ստեղ նաև մյուս գործոնը կա։ Իրոք մարդը, որը երկար կառավարում է, էտել կոռուպցիոն, կապը կտրում է եւ հասարակության հետ, եւ միջազգային ռեալությունների հետ, Ալիևը իրոք հավատաց, որ ինքը այդքան ուժեղ է, որ կարող է գոռալ հայերի վրա, գորգորած շատերը չգիտեն, ինքը գորգորած Պուտինի վրա Ամսի 16-ին ինքը ուղղակի ասեց Պուտինը մեզ խաբեց, խոստում տվեց, որ կզանգի կստիպի։ Ես ապշած է այդ ելույթից Ալիևի, մոտավորապես միտքը դա էր, որ անընդհատ Ռուսաստանը մեզ գցում է, վերջում մեզ չի աջակցում եւ այլ, դա էր նշանակում։ Կտրվում է մարդը, ու դա է պատճառը, բայց գլխավոր այնուամենայնիվ ես ասել եմ այդ միտքը մի քանի անգամ ուզում եմ կրկնել, գլխավոր պատճառը դա էլ չի։ Նայեք, Թուրքիայի քաղաքականությունը շատ ագրեսիվ է աշխարհով մեկ։ Բոլորի դեմ կռվում են, հիմա բաց կռվում են Լիբիայում, բաց Իրաքում, ուղղակի զորքերով մտնում են ու գործողություն են ծավալում։ Նույնը Սիրիայում, Կիպրոսում ինչ է կատարվում, ինձանից լավ գիտեք, չեմ կրկնի, բոլորը գիտեն։ Ու իրանք ձեռք բերեցին շատ արագ իսկական թշնամի։ Գիտեք, խնդիրներ պետությունների մեջ բոլորի մեջ էլ կա, բայց թշնամի երկրներ, ասենք Եգիպտոսը, Իրաքը հիմա բարի բուն իմաստով թշնամի երկրներ են։ Կիպրոսը, Հունաստանը հնուց խնդրեմ, բայց հիմա թշնամական են։ Պատկերացնում եք, ձեր տարածքում գան, գազ փորձեն հայթայթել։ Ու այս բանը Ալիևը չհաշվարկեց։ Ինքը մտածեց, որ կապելով իրան Թուրքիայի հետ կուժեղացնի, ուղի հակառակը, ինքը սկսեց սխալ արեն կապել Թուրքիայի հետ, այ Թուրքիան հեսա մեզ կօգնի, բան եւ այլ, ստացավ Կիպրոսից կոշտ հակահարված ու Կիպրոսը կներեք, փոքր երկիր է, բայց Եվրոմիության անդամ է։ Միտքս ինչու՞մ է կայանում։ Այն S400-ը, որ առան, դու գիտեք ինչ արեցին իրանք ՆԱՏՕ-ի անվտանգության հետ, շատերը քանի որ ռազմական այդ բաներից քչերը հասկանում եմ։ S400-ը բերել Թուրքիա տեղակայել դա ավտոմատ նշանակում է արևելյան մասում ՆԱՏՕ-ի անվտանգային համակարգը ջարդել, որը ստեղծվում էր, ասենք, 50 տարի է։ Դες ինքը թշնամի ձեռք բերում է ներսում, այ հենց դա էր պատճառը, որ ես ասել եմ եւ կառավարությանը, ես ի պատիվ կառավարությանը այդ գիծը շատ ուժեղ տարան, որ այդ ուշադրություն դարձրեք, որ դա կտրված չի, դա կապված չի մենակ Արցախի հարցի հետ։ Սերտ համագործակցությունը թուրք-ադրբեջանական, դա վտանգ է ոչ թե մեզ է տենց էլ վտանգ է, բոլորը գիտեն, բայց Հարավային Կովկասի կայունությանը, Հարավային Կովկասի հապկի տարածք իրանք մտնում են, բաց մտնում են, բերում են Թուրքիային։ Բացի դրանից Թուրքիա ագրեսիվ քաղաքականություն սրանք կրկնում են։ Ադրբեջանի քաղաքականությունը երբ դարձավ այս աստիճան ագրեսիվ, Թուրքիայի ագրեսիվությունը, ինչքան աճում է Թուրքիայի ագրեսիվությունը, փոքր աղբերը, ու երբ դու այդպես կապում ես, աշխարհը քեզ հասկանում է։ Ու վերջի միտքը ուզում եմ ասել, շատ կարևոր։ Գիտեք, այս պատերազմական գործողությունների ժամանակ գլխավոր Ադրբեջանի սխալը նրանում չէր, որ պարտվեցին, թույլեր պարտվեցին։ Դա էլ սխալը չէ, սխալ հաշվարկ արեցին, հարձակվեցին մեզ պատժեցինք, բայց դա գլխավորը չի, քաղաքականն է գլխավորը, որ հայտարարեցին, որ կռմբակոծեն ատոմակայանը եւ երկրորդը ամենից սարսափելին։ Այդ միտինգի ժամանակ մահ հայերին լսվում էր, դա մոտավորապես նույնիսկ 20-րդ դարում, չգիտեմ,
բացի ցեղասպանության պահից այլ երկրներում կար թե ոչ, ու հрьяաների խոլոկոստը։ Կար է ձևի, որ բոլորը գորան այս ազգին պետք է կոտորենք մահ։ Գնում են դեպի 19-րդ, 17-րդ դարերը, դա պետք է օգտագործել լավ բարի բուն իմաստով, քանի որ դա լրջագույն սխալն է։ Մենք, այսինքն դիվանագիտության իմաստով այս պահին լուրջ անելիքներ ունենք, այսինքն դա տերորիստական հայտարարություն է ստացվում ըստ էության։ Դա, այո, այդ գիտեք կա Ժենևյան կոնվենցիան 1987 թվի, որը սահմանում է ինչ է նշանակում կետերից մեկը հենց դա է։ Չորրորդ կետն է։ Հենց այս ձևի սպառնալիքը Ամերիկայում կա, գիտեք, նույնատիպ Ամերիկան ունի սահմանում տերորիստական ոնց է սպոնսոր պետություն կոչվում Ամերիկայում, աշխարհում ՄԱԿ-ի մակարդակով այդ Ժենևյան կոնվենցիան է։ Ու սահմանում այնտեղ 12-13 կետ է։ Օրինակ, եթե պետությունը իր երկրի ներսում առանձին խմբերի դեմ կիրառում է քիմիական զենք, ի վերջո կճանաչվի տերորիստական։ Օրինակ, այս հիման վրա Իրաքի Սադամ Խուսեյնի Իրաքը ճանաչվեց ՄԱԿ-ով տերորիստական պետություն։ Հիմա չէ, բայց այն ժամանակ մի քանի տարով ճանաչվեց։ Մենք այդ ուղղությամբ պետք է աշխատենք, քանի որ ու մյուսը այդ մահ հայերին, այդ սարսափելի բանը, այդ կադրերը մենք պարտավոր ենք բոլոր տեղերում ցույց տալ։ Ասենք գնում ենք կոնֆերանս, ոչ օֆիցիալ կոնֆերանսում պետք է այդ կադրերը ցույց տանք։ Պետությունը իր մակարդակով, իդեպ ասեմ ձեզ արտգործնախարարությունը այս պատերազմի փայլուն աշխատեց ու ասեմ ձեզ մեր դեսպանը Վենայում հանդիպեց ՄԱԳԱՏԵ-ի ղեկավարության հետ ու ներկայացրեց այդ բոլոր փաստերը ու ասեց մենք սպասում ենք ձեր արձագանքի։ Մեզ հետաքրքիր է, դուք դա նորմալ եք համարում թե ոչ։ Կսպասեմ նաև Թուրքիայի արձագանքին այդ սպառնալիքին, որովհետև հասկանալի է, եթե մեծամորի ատոմակայանի հարցն է շոշափում, այն էլ հարվածելու է, բայց դա իսկապես Թուրքիայի համար նույնպես կարող է աղետալի հետևանքներ ունենալ եւ մեր արտգործնախարարության անելիքներից ասեք Թուրքիան ու Ադրբեջանը, այսպես ասենք, կեղտոտ խաղ են սկսել քարոզչական, փորձում են ներկայացնել, որ Հայաստանը ցանկանում է ամեն գնով կամ իր վերահսկողության տակ վերցնել այդ ենթակառուցվածքները, այդ գազատարը, նավթատարը եւ այլն, կամ էլ պարզապես ցանկանում է իբրև թե Հայաստան ցանկանում է դրանք ոչնչացնել, հարվածել, տեսեք Ադրբեջանը ծանր սպառազինություններ կիրառում այդ հատվածում, ինչի համար, որպեսզի մենք նույնպես կիրառենք ծանր սպառազինություն, հարվածում էր մեր քաղաքացիական ենթակառուցվածքին, գազատրանսպորտային ցանցերին եւ այլն դրդում էր եւ հիմա փորձում են ամբողջ Եվրոպայում դա ներշնչել, որ գիտեք ձեր էներգետիկ անվտանգությունը վտանգված է, Հայաստանը որ է զավթելու է կամ պայթեցնելու եւ դուք խնդրի արժեվ եք կանգնելու, այսպեսի կեղտոտ քարոզչական խաղ են սկսել Թուրքիան եւ Ադրբեջանը, սա նույնպես պետք է մեր ուշադրության կենտրոնում լինի ըստիս։ Շնորհակալություն, մի հարց։ Արդյոք բոլոր կետերում են հատվում Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերը։ Որովհետեւ մենք ասում ենք եղբայրական երկրներ ենք, մենք ասում ենք, բայց միշտ կան շահեր։ Բնականաբար մոտիվացիան շահն է, եւ եթե մենք կշեռքի նժարների վրա դնելու լինենք Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերը, արդյոք բոլոր կետերում են հատվում։ Իհարկե ոչ, պարզապես խնդիրն այն է, որ նախկինում ավելի շատ չէին հատվում այդ շահերը, բայց կողմերը գնալով կարողանում են աստիճանաբար։ Նախիջևանի հարցում Թուրքիան կարծես թե այնտեղ ամբիցիաներ ունի իր մասով։ Դե այդ մասին շատ են խոսել, կան տարբեր սցենարներ, որ կարող է դեպքերի զարգացման դեպքում վերցնել Նախիջևանը, օրինակ Ալիևին ասի Հայաստանի սահմանը կբացեմ, եթե դա չտաս ինձ, իսկ ինչ կլինի, եթե Հայաստանի սահմանը բացի, կտապալվի Իլհամ Ալիևի վարած 15-ամյա քաղաքականությունը Հայաստանը շրջափակման մեջ պահելու, խեղդելու եւ այլն, բայց տեսեք, հարցը այն է, որ Ադրբեջանի ու Թուրքիայի շահերը դա նորմալ է, կարելի ասել, որ չեն համընկնում անմայնուրեք, սկսած նրան, որ Էրդողան ասենք շատ մեծ տեղ է տալիս իսլամին, իսկ Իլհամ Ալիևը ոչ, Էրդողանը կողմ է Իսրայելի հետ հարաբերությունը, վատթարացմանը, իսկ Ալիևը հակառակը, բայց կրկնեմ նախկինում ավելի շատ էին տարաձայնությունները եւ կարեւոր հարցում, օրինակ Ալիևը չէր համաձայնվում, որ Թուրքիան ազատ առևտրի գոտի ստեղծի Նախիջևանի հետ սահմանին, չէր համաձայնվում Թուրքիայի քաղաքացիների համար վիզային ռեժիմը վերացնել, չէր համաձայնվում Թուրքիայի հետ ազատ, եթե ոչ ազատ, ապա արտոնյալ ռեժիմով առևտրային պայմանագիր ստորագրելու ուղղությամբ, բայց վերջին շրջանում նա այդ զիջումներին գնացել է, որովհետև թուրքական կողմը ունի շատ հզոր շանտաժի միջոց, շատ հզոր լծակ եւ դա
Իսկ թվում է ամենամեծ լծակը դա հայկական լծակն է, որ Թուրքիան կարող է բանացնել Ադրբեջանի նկատմամբ։ Եվ դրա միջոցով նա ընդհանուր զիջումներ է փոխում Ադրբեջանից, տնտեսական օգուտներ է ստանում եւ փոխարենը հայտարարում է Արցախյան հիմնախնդրի վերաբերյալ Ադրբեջանամետ հայտարարություններ, որոնք իրական ոչինչ չեն տալիս Ադրբեջանին։ Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև հարաբերությունները, այն մենք այս պարագայում էլ Ռուսաստանը կոշտ հայտարարություն արեց Թուրքիայի մասով, բայց կան փոխշահավետ եւ մրցակցային հարցեր, այսինքն իրենք որոշ հարցերում ունեն խնդիրներ, որոշ հարցերում մենք տեսնում ենք, որ կարողանում են համագործակցել։ Ձեր մոտեցումը։ Ну, գիտեք, որ ավտորիտար ռեժիմները կամ կոշտ ավտորիտար ռեժիմները արժեքների վրա չեն հենվում։ Իրանք հենվում շահերի վրա։ Հիմա այս պահին համընկնում է միասին են տարանջատվում է միասին չեն։ Օրինակ, դու գիտեք, որ Լիբիայի հարցով տարանջայնությունները իրանք ունեն լրջագույն։ Բայց դեր Անդորը պահպանվում է, բայց մի պահ կպայթի, բայց միանշանակ կարող եմ ասեմ, եթե Թուրքիան լուրջ քիթը խոթի Նախիջևանի հուշկու հակարված տնա։ Այդպես կհակարված, որ այս պետությունը էլ չի դիմանա։ Բացատրեմ ինչու։ Ոչ թե մեզ են սիրում Ռուսաստանում։ Ռուսաստանը ունի մեզ հետ համընկնող շահեր, Ռուսաստանը իդեպ ասեմ դες ունի մեզ հետ համընկնող, բայց գլխավորը ուրիշը, իրաց մենտալիտետն է։ Պուտինը համարում է, այդ մեզ մոտ միամիտ մենք մտածում ենք, որ Պուտինը համարում է Արցախը կամ Ադրբեջանին կամ Հայաստանին։ Իր ինքը մտածում է, որ դա Իրանն է, հասկանում եք։ Հետխորհրդային տարածքը Պուտինը նայում է որպես իր հայրենիքը։ Հիմա դա լավը թե վատը առանձին հարց է։ Թուրքիան դեպի Նախիջևան լուրջ քայլեր եթե անի, ասենք իսկական զորք տեղը, ոչ թե ինչ որ սպաներ ուղարկի աջակցելու Ադրբեջանի բանակին, այլ ինչ որ զինված առանձին ստորաբաժանումներ ուղղի, գիտեք ինչ հակարված կստանա, երկար այդ երկիրը խելքի չի գա։ Ռուսաստանը գիտեք, երբ բավական ուշ արձագանքեց այս Տավուշի դեպքերին։ Ասենք 3-4 օրը առաջի օրը լղոզված հայտարարություն, երկրորդ հայտարարությունը, երրորդը երբ հասկացան ապակայունացնում է Հարավային Կովկասը։ Մարդիկ չգիտեն ինչ է կատարվում Հյուսիսային Կովկասում։ Ամեն օր ձերբակալություններ, ամեն օր հակատերորիստական քայլեր, ինչ որ սպանում են, ու եթե մենակ Չեչնիայում լիներ, ես դες կասեի դա Չեչնիան է, տրադիցիոն է, Ինգուշետիայում, Դաղեստանում ամեն օր այդ ինչ երկիր է որտեղ ամեն օր հակա տերորիստական ինչ որ գործողություն են ծավալում այդ ինչ ազգեր են սա տերորիստ են ահա լարված է վիճակը ու պատկերացնում եք ստեղ մի քանի կիլոմետր սահմանում մի քանի կիլոմետր է Չէ, Ադրբեջանը ընդհանուր սահման ունի, չէ, Ռուսաստանի հետ։ Այնտեղ էլ դու գիտեք, այն կողմից ադրբեջանցիք են ապրում, այս կողմից լեզգիններ, սրանք ուզում են Ռուսաստան մտնել, սրա այն մյուսները ուզում են վերադառնալ Ադրբեջան, պատկերացնում եք ինչ պայթյուն կլինի։ Ռուսաստանը այդ կողմից խելոք երկիր է, ոչ դեմոկրատական, բայց այդ վտանգները հասկանում են։ Դա է պատճառը, որ այստեղ նաև մեզ այդ շահերը համընկնում են ու իրենք թուրքերին տեղը կդնեն շատ ագրակ, շատ էֆեկտիվ։ Դուք տեսաք ինչ շատ դուր եկավ, ոնց էին պաճպճվում, Այն փող չէ, շատ կարևոր է։ Այն փող նախարարը, որ Ադրբեջանի պաշտպանության գնաց Թուրքիա։ Ես երբ որ տեսա 50 անգամ որ պաչեցին իրան, հասկացա որ ծրում են։ Թուրքիան շատ կոնկրետ երկիր է։ Եթե պաճպճոցը երկար է, ես հասկացա, ոչ մի բանով չի ավարտվի։ Թուրքիան, չէ, բայց դա կատակ չի, Թուրքիան հասկացավ։ Ուրեմն պետք է կոմպենսացնենք էմոցիոնալ մասով, որ մենք միասին ենք, բան ու ծրեցին այս պատվիրակությունը։ Հասկանում եմ։ Թուրքիան շատերը մտածում են Թուրքիա լավ։ Շատ լուրջ երկիր է, վտանգավոր, բայց շատ լուրջ։ Ատոմակայանի պայթյունը, գիտեք դա ինչ է նշանակում։ Ու ես ուզում եմ գումարել, որտեղ տարանջատվում են շահերը Ադրբեջանի հետ նոր օրինակը։ Այսինքն պայթեցնել ատոմակայանը թե ոչ։ Ուրեմն ես ֆիզիկով եմ, ես գիտեմ, որ շատ կարևոր մի գործոն կա, որը կոչվում է ռոզովիտրով։ Այս ռադիոակտիվ ամպերը ուր են գնալու։ Ուրեմն այդ ռոզովիտրով գիտեք ուր է տանում։ Գրեթե ամբողջը Հայաստանից տանում է դեպի Թուրքիա։ Ամբողջը տանում Թուրքիա։ Դա ավտոմատ նշանակում է ուղղակի Չեռնոբիլի օրինակը, նո աստված ոչ անի, ոչ միտեղ թող չպայթի, բանման, բայց մենք պարտավոր ենք որպես վերլուծաբաններ։ Չեռնոբիլը շատերը չգիտեն, որ զգալի մասը գնաց Բելարուս։ Բելարուս զգալի մասը գնաց։ То есть Բելարուսը այն երկրորդ բանից, դա կոչվում է ռադիոակտիվ
ասադկի, հա։ Տեղումներ։ Դրանից ավելի տուժվեց Բելարուսը, քան թե ինքը Ուկրաինան։ Ու տարածքը գիտեք ինչ տարածք էր, 2 Հայաստանի տարածք։ Հիմա պատկերացրեք արևելյան մասը Թուրքիայի վարակվի։ Չէ, բայց այդ ռադիոակտիվ բանով, պետք է հասկանում եք դա ինչ է նշանակում։ Ուրեմն այս հարցով նույնիսկ ես չեմ բացառում, որ Թուրքիան կհարվածի Ադրբեջանին, այո, քանի որ Թուրքիան լուրջ երկիր է։ Թշնամի մեզ համար ափսոս, բայց շատ լուրջ երկիր է։ Իրանք չեն էլ կաղնի, չեն էլ մտածի, կհարվածեն ցանկացած իշխանության, որը ավանտյուրիստական իշխանություն է։ Մամեդյարովի փոփոխությունը տեսեք, նաև Ալիևի վերջին հայտարարությունը այն մասին էր, որ Մամեդյարովը հակված է Միսկի խմբի համանախագահների միջնորդությամբ հայկական կողմի հետ ինչ-որ հարցեր քննարկելու, արդյոք այս քննադատությունը եւ պաշտոնանկությունը նշանակում է, որ դիվանագիտական շփումներն ընդհանրապես դադարեցվելու են։ Մի տրադիցիա կա ավտորիտար ռեժիմներում, տրադիցիա կա մեկի վրա բարթել։ Դուք իրանք վատ են աշխատում, մեկի վրա գցեցին։ Որ իրենց երկրում հնարավոր չէր, որ Մամեդյարովը ինքնագլուխ։ Մամեդյարովը, իրան ինչ ասում են, դա է տանում էր։ Ուրեմն Մամեդյարովի դեպքում ակնհայտ է, որ ուղղակի Կավության նոխաս գտան, ես չեմ բացառում, որ նաև պաշտպանության նախարարին կհանեն կամ շտաբի պետին, այդպես չի մնա, բայց ես այդպես լուրջ չեմ նայում, այս ձևի համակարգերում առաջի դեմքն է ամեն ինչ լուծում, նույնը Պուտինի դեպքում, չէ, Ռուսաստանի։ Երբ որ ես ասում եմ աշխատենք Ռուսաստանի հետ, ես նկատի չունեմ երկրորդ, երրորդ դեմքերի Պուտինի հետ աշխատել։ Բարեբախտաբար նոր իշխանությունները ինչքան էլ նյուանսներ չլինեն, կարողացան սկսել այդ աշխատանքը, որի շնորհիվ Պուտինը կամ Ռուսաստանը այս դեպքում այս պատերազմական գործողությունների կամ նման պատերազմի գործողությունների ժամանակ ես կասեի այդպես կիսանեյտրալ մնացին, որը իմ կարծիքով մեզ համար շատ դրական էր, քանի որ Ադրբեջանի հարցը մենք կլուծենք, խնդիր չկա, ուղղակի թող իրանք, ասենք իրանց Լավրովի պլաններով, բաներով առաջ չգան, էլի, իրանց տեղը իմանան, մենք իրանց նկատմամբ լավ կլինեն, իրանք էլ չեն կորցնի Հայաստանում ռեյտինգը ու մի միտք էլ ասեմ, որը շատ կարևոր է, ես պարտավոր եմ դա ասել ու ուզում եմ, որ դա ռուսներին հասնի, մեր գործընկերներին, փորձագետներին։ Չանեք կոմունիստների սխալը, Ռուսաստան ջան։ Մենք չենք ուզում, որ քանդվի Ռուսաստանը։ Սովետական միությունը քանդվեց ոչ միայն Հայաստանի պատճառով, Ղարաբաղի հարցի, նաև այլ պատճառներով, բայց այդ բաղադրիչը մեծ էր, երբ որ կոմունիստները որոշեցին օտարել հայերից Արցախը։ Հայ ժողովուրդը ոտի կկանգնի։ Ուրեմն հիմա եթե Ռուսաստանը սխալ ճանապարհով գնա, այս երկիրը չի դիմանա, էդ էլ ունենալով այդ ծանր այսօրվա վիճակը։ Ես չեմ ասում, ես ուզում եմ, որ Ռուսաստանը կայուն լինի, մեզ այդ աշխատի, բայց մեր դեմ դուրս չգա։ Ես անկեղծ եմ ասում, մեր դեմ թող դուրս չգան, հայկական գործոնը հզոր է, այս պատերազմը ցույց տվեց։ Դուք պատկերացնում եք, ադրբեջանցիք փորձեցին այդ մեր միրգը բանջարեղենը, որ չծախվի, ինչով դա ավարտվեց, հազարավոր մարդիկ եկան առնելու, ուղիղ հակառակ էֆեկտը տվեց, այն ծավալը մրգի, որը պետք է ծախվեր մեկ ամսվա մեջ, ծախվեց այս 2 օրում, հասկանում եք, հայ ժողովուրդը հզոր ժողովուրդ է, շատ բարի, շատ խաղաղասեր, էդ էլ ասեմ, հայերի մեջ դա ուժեղ է, բայց Աստված ոչ անի, եթե հային ոտի ես կանգնացնում, ուրեմն խորհուրդ չեմ տա, էլի։ Այս օրերի ընթացքում Ադրբեջանը երևի կարևոր հետևություններ արեց, եւ ոչ միայն այդ հարցը, Ալիևը բողոքում էր, որ մարդիկ ցույց են անում, պահանջում են պատերազմ, բայց չեն գնում անդամագրվելու եւ ընդամենը 150 հոգի, իսկ մեր դեպքում կամավորները այնքան շատ են, որ ստիպված պաշտոնական հայտարարություն է արվել, որ այս պահին անհրաժեշտություն չկա, այնքան մարդ է եկել, որ սա է համեմատությունը եւ սա է մեր միասնականության ցուցադրությունը, որ նույնիսկ քաղաքական տարբեր խնդիրներ, տարբեր բաներ ունենալու դեպքում, եթե խնդիրը անվտանգությունն է վերաբերվում, մենք միասնական ենք եւ միասնական ճակատով կարող ենք պայքարել։ Եվ Թուրքիայի հետ կապված վերջին հարցը թերևս շուտով պետք է սկսվի ադրբեջանական գազի մատակարարումը Թուրքիա եւ այսինքն խորանալու է Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև եղած հակասությունները կարող են կենթադրել այստեղ, որովհետեւ փաստորեն ռուսական գազի հաշվին է սա տեղի ունենում։ Ձեր թույլտվությամբ 1-2 միտք նախորդ հարցերից
Ուրեմն եթե նայենք, մենք կտեսնենք, որ ընդհանրապես Ռուսաստանն ու Թուրքիան տարածաշրջանային կոնֆլիկտներում անխտիր, հակադիր բևեռներում են։ Լինի դա Սիրիան, լինի դա Լիբիան, լինի դա Ուկրաինան, լինի Կովկասը, նրանք անդադ հակադիր ճամբարներում են, այդպես էլ բնականաբար կգնա, անկախ նրանից, որ համագործակցում են ինչ-ինչ ոլորտներում։ Հետո այո, Ադրբեջանը իսկապես ուժգու հակահարված ստացավ, նրա այդ բանակի հզորությունը, որ շատ հզոր բանակ էր եւ այլն, աշխարհի 50 ամենահզոր բանակներից եւ այլն, այդ միֆը առասպելը նույնպես փլուզվեց, կարելի ասել, եւ մեկ շատ կարեւոր գործոն, որը հնարավոր է զարգանա Ադրբեջանում, ես ինքս համացանցում գտա տեսանյութեր, որ լեզգիները կոչ են անում իրենց հայրենակիցներին ընդհանրապես չմասնակցել այս պատերազմին, չծառայել ադրբեջանական բանակում, դասալքել, թողնել տեղափոխվել Դաղստան եւ այլն, քանի որ ասում են, որ սա իրենց պատերազմը չէ, իրենք հայերի հետ խնդիր չունեն, ընդհանրապես եւ սա նմանվում է, նրանք համարում են, որ սա կարող է սկիզբ դնել այսպիսի քայլերը նրանց մոտ այդ ազգային զարթոնքի առաջացմանը, որ իրենք չպետք է կռվեն հայերի դեմ։ Սա որոշակիորեն հիշեցնում է 1915 թվականին այդ Գալիպոլի հայտնի ճակատամարտին, երբ որ ավստրալիացիները եւ նորզելանդացիներն էին մասնակցում նաեւ եւ նրանց մոտ դա ազգային ինքնագիտակցությունը բարձրացրեց, որ ինչ գործ ունենք մենք մեր տներից հազարավոր կիլոմետրեր հեռավորության վրա օսմանների դեմ ինչ որ կռվում։ Մի խոսքով, իսկ բուն ռուս-թուրքական գազային հակամարտությունը դա բավական սուր է, ընդ որում եթե նկատենք ապրիլյան թեժացումը նույնպես տեղի ունեցել ռուս-թուրքական գազային բավական սուր հակամարտության ֆոնին, այն ժամանակ Էրդողանը սառեցրել էր թուրքական հոսք այդ գազատարի կառուցումը, այդ ինքնաթիռային միջադեպից հետո եւ հակառակը Իլհամ Ալիևին կոչ էր արել արագացնել այդ նրա մրցակից անդրանատոլիական գազատարի կառուցումը։ Հիմա խնդիրն այն է, որ տեսեք, ոչ թե հոկտեմբերից սկսվելու է ադրբեջանական գազի մատակարարումն է Թուրքիային, այլ Եվրոպային։ Թուրքիան մոտ 15 տարի է ստանում ադրբեջանական գազ, բայց վերջին տարիներին այդ գազի ծավալը կրկնապատկվել է։ Եվ հենց դա է տեղի ունենում ռուսական գազի հաշվին, ես նույնիսկ ասեմ 40%-ով Թուրքիան նախորդ տարի նվազեցրել է ռուսական գազի ներկրումը, 30%-ով ավելացրել է ադրբեջանական գազի ներկրումը։ Ադրբեջանական գազը Թուրքիայի համար ավելի էժան է, եւ Թուրքիան նախապատվությունը տալիս է Ադրբեջանին եւ արդյունքում ստացվում է, որ Ռուսաստանը, տեսեք, ասացի այս տարի նահանջել արդեն 3-րդ հորիզոնական անգամ Իրանին է զիջում Ռուսաստանը։ Իսկ մինչդեռ օրինակ մի քանի տարի առաջ գրեթե 60%-ը Թուրքիայի գազի Ռուսաստանն էր ապահովում։ Կարելի ասել ֆանտաստիկ ինչ-որ սցենար է սա Ռուսաստանի համար, վատ իմաստով։ Եվ սա դեռ ամենը չէ, որ Կասպիցովում կառուցվի անդրկասպյան գազատարը, դեռ միջինասիական գազը կարող է նույն հարավային գազային միջանցքով ուղարկվի Եվրոպա, սա նույնպես Ռուսաստանի համար վատ նորություն է։ Այնպես որ Ադրբեջանը կարելի ասել նպաստում է իր քայլերով եւ Թուրքիայում եւ շուտով նաեւ արդեն Եվրոպայում Ռուսաստանի գազային դիրքերի թուլացմանը, գազային լծակի եւ այստեղ կարելի ասել որոշ առումով Ալիևը երկու քարի արանքում է Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև է հայտնվել։ Եվ ամենակնարկող կարևոր հարցերից Արցախի եւ Նախիջևանի ուղղությամբ ակտիվության մտավախություններ կան այս պահին։ Թե միջև կմարսեն այս պարտությունը կամ էլ իրենց ժողովրդի աչքին պիտի ինչ-որ ձեռքբերում ցույց տա։ Գիտեք, փայլուն հարց է ու շատ կարևոր, քանի որ վերլուծությունները պետք է շարունակենք անել, որ ամբողջ այդ պատկերը, ուրեմն Ադրբեջանի նպատակը Արցախը չէր։ Ադրբեջանի գլխավոր նպատակը ու ի պատիվ մեր կառավարությունը փայլուն հաշվարկ արեց, Ադրբեջանի նպատակը ոչ թե Արցախն էր, Ադրբեջանի նպատակը այս տարածաշրջանը տաներ դեպի Մերձավոր Արևելք, տաներ դեպի Թուրքիա, պոկել Մինսկի խմբից, ԵԱՀԿ-ի, պոկել Եվրոխորհրդից, դուք գիտեք, Հարավային Կովկասը Եվրոխորհրդի անդամ է։ Ինչ ձևով, ապակայունացնելով, ու Ալիևը շատ լավ հասկանում էր, ապակայունացնումը իրանց էլ կվնասի, բայց ստրատեգիկ ինքը ուզում էր տանել դեպի այս կողմ, դա է պատճառը, որ այնտեղ ինքը չէր պլանավորում հարվածել, բայց որ քանդվեց այդ իր կոնցեպտը, չստացվեց, իրանք շշկրված էին, երկրորդը չստացան աջակցություն, ուղղակի աջակցություն Թուրքիայից, դա պարզա գցեց իրանց դուխը ու հիմա երկար ժամանակ պետք է մարսեն այդ պարտությունը, դա լուրջ բան է մարսել պարտությունը։ Շնորհակալություն, պարոնայք, ավելացնելու բան ունեք։ Ես մի բան ավելացնեմ, պատմությունից հայտնի ընդհանրապես, որ ստրուկների բանակը, այսպես ասենք, լավ չի կռվում,
բազմաքանակ մեծաքանակ բանակը դա ապացուցվել է Սերքսեսի արշավանքով, նույն Ալեքսանդր Մակեդոնցին ինչպես հաղթեց, կամ արդեն նոր դարում ստրուկ բառը փոխարինենք անազատ բռնաճնշվածների մասով, ինչպես 41 թվականին 1941-ին տեղի ունեցավ հսկայական բանակը, հսկայական ջախջախում տեսավ։ Հիմա մենք Թավշյա հեղափոխությունից հետո այդ առումով շատ մեծ առավելություն ունենք եւ այդ առավելությունը գնալով մեծանալու է, քանի որ այստեղ մարդկային այդ քաղաքացիական ազատությունները գնալով մեծանում են, իսկ Ադրբեջանում, ինչպես գիտենք, հայտնի ինչ վիճակ է եւ դա գնալով ավելի այնտեղ վատթարանում։ Շնորհակալություն։ Կարծում Ադրբեջանը կարևոր հետևություններ արեց եւ մենք էլ մեզ համար կարևոր բաներ ոչ թե բացահայտեցինք, մենք դա գիտենք եւ եւս մեկ անգամ տեսանք, նախ իրենք մարտում էլ ապացուցեցինք, մենք միասնականություն ցուցադրեցինք ոչ միայն Հայաստանում, այլև Հայաստանից դուրս Սփյուռքում եւ մենք նորոգում ենք մեր կտուրները, մենք կյանքով ենք պատասխանում իրենց հարվածներին եւ միշտ դա լինելու է բոլոր ոլորտներում եւ այս միասնականությունը, որ այս օրերի ընթացքում ստեղծվել է, երևի պիտի շարունակել, որովհետեւ դիվանագիտական առումով էլ մենք կարևոր անելիքներ ունենք։ Պատերազմը չի ավարտվել, պատերազմը շարունակվում է եւ մենք բոլորս յուրաքանչյուրս իր անելիքն ունի այստեղ։ Շնորհակալություն պարոնայք, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, իմ զրուցակիցներն էին քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը եւ թուրքագետ միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի ասոցիացված փորձագետ Հայկ Գաբրիելյանը։ Ես Հեղինե Ասրյանն եմ, մենք կհանդիպենք։